Բարի երեկո, հարգելի բարեկամներ, ուզում House to Home հաղորդաշարի կողմից շնորհավորել բոլորիդ նոր տարին և Սուրբ Ծնունդը, ցանկանում եմ ձեզ ամենալավ բարիքները և առողջ նոր տարի, և վստահ եմ այս 2012 թիվը բոլորիս համար էլ ավելի լավ տարի է լինելու։ Այսօր պետք է խոսենք, ձեզ նորություններ բերենք real estate-ի շուկայի մասին, անշարժ գույքերի շուկայի մասին, և պետք է ձեզ բերենք Federal Reserve Board-ը այս շաբաթ white paper կոչված 26-էջանոց առաջարկություններ բաց թողեց, որպեսի օրենսդիրները այդ առաջարկությունները վերանայեն և փորձեն ի կատարբերել դա, և պետք է խոսենք տարբեր այդ 26 էջանոց white paper-ի մանրամասնությունների մասին, ձեզ նորությունները բերենք, և իհարկե սա միմիայն առաջարկություններ են, և պետք է փորձեն, որ իմի բերել դրանք, և պետք է խոսենք Freddie Mac-ի նոր loan program-ի համար, որ այս շաբաթ առաջարկություններից մեկը դա էր, և Freddie Mac-ը իմի է բերել դա, և construction sector-ի մասին պետք է խոսենք, նոր տների շինարարները ավելի վստահորեն առաջ են գնում, և ինչու չէ, դուք կարող եք այցելեք մեզ h2hrealty.co, եթե շուկայի մեջ եք և ուզում եք տուն գնել կամ ուզում եք ձեր տունը վաճառել և ուզում եք իմանաք շուկայում ինչ է կատարվում տանգները, այցելեք մեր website-ը, հիմա էլ կարող եք անեք, քանի հաղորդումը նայում եք h2hrealty.co, և այնտեղ search like an agent սխմելով կարող եք տեսնեք, թե ինչ տներ կան ձեր ամիջական շուկայի մեջ։ Պետք է խոսենք նոր FHA loan program-ի համար, որ այս շաբաթ նորից լավ նորություն է, և պետք է խոսենք նորից VOE program-ը առանց tax return-ների 20% տանով մեր հաճախորդներին առաջարկված loan program-ն է, և պետք է խոսենք տանգների ընդհանուր վիճակը ինչ է կատարվում, և շատ ուրիշ մանրամասնություններ պետք է բերենք ձեզ real estate-ի շուկայի մասին։ Հիմա դիտենք այս շաբաթվա մեր նոր սեգմենտը, որ ձեզ պետք է առաջարկենք, luxury homes, բարձր գնի տները, դիտենք և վերադառնանք և կխոսենք սրա մասին։ Մնացեք մեզ հետ։
Նորից բարի եկո, հարգելի հեռուստադիտողներ, շնորհակալ ենք, որ մեզ միացաք այսօր եւ ձեզ հետ պետք է խոսենք մի քիչ real estate-ի շուկայի մասին։ Նորությունները լավ են, 2012 թիվը, իմանավանդ 2011 թվի վերջերքին էլ ավելի ստաբիլացան գները, որը զարմանալի է, որ շատ ուրիշ մարմիններ չեն խոսում սրա մասին, բայց Barclays-ի analysis-ի հիման վրա նրանք հայտարարեցին անցած տարվա վերջին, որ արդեն տանգները ճանապարհին են, ստաբիլանում են եւ շուկայի մեջ լինելով դուք էլ եթե մտնեք շուկայի մեջ եւ տեսնեք, կտեսնեք, որ իսկապես արդեն տանգները ընկնելը էլ չկա, արդեն մենք մի քանի ամիս է, որ հայտարարում ենք դա, բայց չգիտեմ ինչու մարդիկ դեռ կարծում են, չգիտեմ ինչի հիման վրա կարծում են, որ տանգները դեռ պետք է ընկնեն։ Ես չեմ տեսնում այդպիսի բան եւ ահա ռիպորտներն էլ նույն բան են առաջարկում, որ տանգները ստաբիլանում են։ Երբ պետք է բարձրանան, դա արդեն ժամանակի խնդիր է եւ իհարկե հիմա պետք է խոսենք, որ պետությունը ինչ է անում, որպեսզի այդ real estate-ի շուկան էլ ավելի ստաբիլիզացնան եւ փորձեն, որ էլ ավելի հրապուրից սարքեն առնողներին real estate-ի շուկայի մեջ։ Ինչպես ասեցինք, այս շաբաթ 26 էջանոց white paper կոչված առաջարկների մի 26 էջանոց report ուղարկվեց lawmaker-ներին, օրենսդիրներին, որպեսզի կարողանան, եթե չգիտեք, Federal Reserve-ը որոշում է, թե ինչքան դրամ տրամադրեն real estate-ի շուկայի ֆինանսավորման եւ ինչքան կարողանան այդ շուկան կարողանան ավելի շատ դրամ միջեցնել, այդքան ֆինանսավորումները ավելի կհեշտանան եւ դրանից այդ առաջարկներից մեկն է, որ առաջարկում են, որպեսզի օրենսդիրները էլ ավելի թեթևացնեն ֆինանսավորման կարիքների այդ guideline-ները, որովհետեւ մոտ 34-36% առնողներ, տանգնորդներ չեն կարողանում ֆինանսավորվեն, որպես այս guideline-ներով, այս խիստ guideline-ներով, որ կարիք չկա։ Եվ իհարկե առաջարկներից մեկը նորից loan modification-ների համար էր, որ Federal Reserve-ը էլ կոչ արեց, որպեսզի էլ ավելի մատչելի եւ ավելի խելացի պրոգրամներ դրվի, որպեսզի մարդիկ կարողանան էլ ավելի հեշտությամբ loan modification-ները կատարել, ինչպես շատերդ գիտեք, որ loan modification-ը ոնց որ մի հատ ամպի նման պրոգրամ լինի, մտնում եք մեջը, չգիտեք կլինի թե չի լինի, ինչ են guideline-ները եւ ինչն է, որ ձեզ պետք է որակավորի loan modification-ին։ Եվ այդ առաջարկներից մեկը դա է, որ ավելի կայուն ստաբիլիզացված պրոգրամ առաջ բերեն, որպեսզի կարողանան այն մարդիկ, ովքեր loan modification-ի են դիմում, իսկապես իմանան մինչև դիմելը իրենք որակավորվեն թե ոչ։ Իհարկե առաջարկների հաջորդ առաջարկն է mortgage-ի refinancing-ի եւ short seller-ի համար։ Մի քիչ հետո ավելի մանրամասը կխոսենք դրա մասին, բայց refinancing-ը, ինչպես գիտեք, մարդկանց համար այսօր էլ ավելի դժվարացրել են, որովհետեւ որակավորման guideline-ները այդ շատ շատ խիստ են եւ իհարկե short seller-ն էլ ավելի երկար process է եւ դա էլ առաջարկներից մեկն է, որպեսի բանկերը կարողանան էլ ավելի ճիշտ եւ արագ ձեւի կատարեն short seller-ը։ Այս ամեն առաջարկները իհարկե National Association of Realtors-ների առաջարկն է, որ Federal Reserve-ին արել են եւ Federal Reserve-ը այդ առաջարկների հիման վրա տվել է, որ օրենսդիրները այդ ամեն ինչը իմի բերեն։ Իհարկե սրանք միմիայն առաջարկ են,
հլավոր, բայց իմ կարծիքով մեծամասնությունը պետք է որ կատարվի։ Եվ այստեղ կա, որ մեկ հատ կարևոր առաջարկել կա, որ իհարկե մենք մի քանի շաբաթ առաջ հայտարարեցինք, որ անգամ առաջարկներից մեկն է, որ բանկի տները, որոնք որ foreclose են անում, արդեն բանկը ետ է վերցրել այդ տունը, փոխանակ տանտիրոջը eviction-ով դուրս հանի, այդ պրոգրամն է արդեն սեղանի վրա է, որ բանկը կարողանա այդ տանտերը, որ տունը կորցրել է, կարողանա այդ տունը էժան եւ մաչելի գնով վարձի բանկից։ Իհարկե այս ամենը օրինձերների ձեռն է եւ սա կոգնի, որը կոչվելու է REO rental program, բանկի rental program, բանկի տան rental program, եւ որը կոգնի իհարկե տանտիրոջը իրեն ընտանիքը պահելու այդ ձեր neighborhood-ի մեջ եւ երեխաները դպրոցից չկտրվելով ձեր համայնքի հետ միասին կարողanak ավելի երկար ժամանակ մնակ այդ տանը։ Իհարկե դա ձեր տունը չի լինի, արդեն բանկի տունը կլինի, բայց իհարկե eviction չի լինի եւ ավելի իմ կարծիքով ավելի կստաբիլ կսարքի ամբողջ area neighborhood-ը եւ տանգներին էլ իհարկե դրանք կօգնեն, որը որ նախ կապ ունի, ամեն ինչը կապ ունի real estate-ի շուկան եւ foreclosure-ները, short sell-երը եւ modification-ները, ինչպես կարողանա government-ը, պետությունը ինչպես կարողանա ամեն ինչ ավելի ստաբիլ ձևի այս պրոգրամները կատարի։ Իհարկե այս ամեն ինչը դեռ սեղանի վրա է եւ պետք է որ տեսնենք, թե ինչ բնույթ կգրի, որ մի պրոգրամը կանցնի, բայց իմ կարծիքով պետք է որ ավելի լավ եւ ավելի մատչելի, ավելի հանգիստ պրոգրամներ ստեղծվի, որպեսզի կարողանան մարդիկ իրենց տները փրկեն եւ մնան։ Ֆրեդի Մակը առաջարկում է նոր վերաֆինանսավորման պրոգրամ այն մարդիկ, ովքեր որ ունեն 20% equity, իրենց տան մեջ equity ունեն 20%, առաջարկում են նոր վերաֆինանսավորման պրոգրամ։ Եթե դուք Ֆրեդի Մակն եք, ձեր ինվեստորը, դա կարող եք զանգեք ձեր բանկին եւ հարցնեք, ով է ձեր ինվեստորը, եթե Ֆրեդի Մակն է, կարող եք անպայման դիմել այդ refinance program-ին, հենց անմիջապես ձեր բանկին, եւ նրանք ձեզ կվերաֆինանսավորեն առանց որևէ թղթաբանության, եւ ձեր FICO score-ը, որ առաջ Ֆրեդի Մակը այդ պրոգրամի համար ուզում էր 620 FICO score, հիմա ընդհանրապես այդ FICO score-ին չեն նայում, եւ Fannie Mae-ն էլ առաջարկում է առանց documentation-ի refinance, եթե ձեր investor-ը Fannie Mae-ն է, որ շատ հավանականությունները մեծ են, որտեղ նրանք շատ մեծ կազմակերպություններ են պետության կողմից հովանավորված, զանգահարեք, եթե կարող եք ձեր ինվեստորի անունը իմանալ, անպայման նայեք, որ կարող եք ֆինանսավորել այսօրվա ցածր տոկոսներով եւ շատ մինիմալ ծախսեր գնայի ձեր վրա դա։ Դե ինչ, հիմա անցնենք մեր հաջորդ սեգմենտը ծախուտների։ Խնդրում եմ, եթե հարցեր ունեք, հեռաձայնեք 818-275-5115 հեռախոսահամարով, ես այստեղ եմ եւ հաղորդումից հետո էլ ձեր հարցերին կարող եմ պատասխանել։ Մնացեք մեզ հետ։ Thank you.
Նորից բարի եկեք, հարգելի հեռուստատեսողներ, եթե նոր եք միացել, սա House to Home հաղորդաշարն է եւ ես Արամ Կարսյանն եմ։ Հիմա հեռախոսազանգ ունենք, կպատասխանենք, որից հետո կանցնենք առաջ։ Համեցեք, դուք եթերում եք։ Հա։ Այո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես մի հարց ունեի։ Սիրով։ Ես այս երկու տարաշտում արել եմ։ Այո։ Հա, հիմա Եվա գործ ունի, հիմա գործ չունի, բայց կարամ ռեֆայնանսանեմ տուն, առանց տեքսի չխտի։ Եթե գործ չունեք, գործ գտեք, նոր դիմեք, բայց առանց գործի չեմ կարծում որակավորվեք որպես ռեֆայնանսի համար։ Որտեղ տունը ես 250 եմ արել, 10% դահունով։ Այո։ Հա։ Դրա համար ասինա հարցը հնարավոր է ռեֆայնանսը առանց տեքսի չխտու։ Եթե ձեր ինվեստորը Ֆրեդի Մակնա կամ Ֆանի Մեյնա, այո, Բանկ օֆ Ամերիկան կապ չունի, կարևորը ձեր ինվեստորը ով է։ Բանկ օֆ Ամերիկան մենակ ձեր լոնը սերվիսերն է, նշանակում է իրանք ուղակի payment-ները իրանց եք ուղարկում, իրանք ուղարկում են ինվեստորին։ Եթե Բանկ օֆ Ամերիկա զանգեք, անպայման ձեզ կասեմ Ֆանի եւ Ֆրեդիա, բայց մինչև դրան դիմելը անպայման գործ գտեք, միտեղ դասավորվեք գործին, նոր զանգեք, անպայման կվերաֆինանսավորեն իրենք անմիջապես։ Okay։ Լավ։ Եղածեք։ Շնորհակալ եմ։ Հաջողություն։ Շատ լավ հարց էր, եթե չեք աշխատում, խնդրում եմ մի դիմեք, որովհետև կմերժվեք եւ կարողա ուրիշ բնույթ կրի դա։ Իհարկե վախենալու բան չկա, բայց ուղղակի դուք պետք է որակավորվեք վերաֆինանսավորման համար կամ տուն առնելու համար, եթե շուկայի մեջ եք եւ տուն եք ուզում գնեք, ձեր գործի տեղը պետք է ստաբիլ լինի, ձեր down payment-ը ինչ որ պետք է down դնեք, անպայման սկսեք ձեր բանկում դեպոզիտ անել, պետք է դա 2-3 ամիս ձեր բանկում լինի։ Գիտեմ մենք հայերս ընդհանրապես չենք վստահում բանկին, բայց սկսեք վստահել եւ դնել։ Առաջարկում են FHA-ի լոնի համար եմ ուզում խոսել, FHA-ի այս շաբաթ նոր լոն պրոգրամ հանեց, որ 1% down payment-ով կարող եք դուք tax return-ներով իհարկե կարող եք տանտեր դառնալ։ Սա նորից Federal Government-ի կողմից մի պրոգրամ է, որ ընդհանրապես 3.5% down-ով էիք կարող այս պրոգրամին մասնակցել, բայց այս շաբաթ նոր պրոգրամ հանեց Federal Government-ը, որ 1%-ով կարող եք այդ տունը գնեք։ Իհարկե, եթե հարցեր ունեք, հեռաձայնեք, թեկուզ հաղորդումից հետո կպատասխանենք ձեր հարցերին։ Մենք առաջարկում ենք մեր հաճախորդների համար, նրանք ովքեր որ մեզանից տուն են գնում, մեր լիստինգները ինչպես տեսակ 150-160 հատից ավել լիստինգ ունենք մենք, եւ եթե մեր լիստինգներից կամ մեզանից տուն գնեք, մենք առաջարկում ենք 1% ձեզ յետ վերադարձնենք մինչեւ $5,000 ձեր էսկրոյի ծախսերը հոգալու համար, եւ իհարկե Ֆանի Մեյնելը առաջարկում 3.5%, եթե իրենց տունը գնեք, բանկի տունը գնեք եւ դուք որակավորվեք բանկ ֆինանսավորման համար իրենց մոտ, 3.5% իրենք ձեր էսկրոյի ծախսերը կհոգան։ Հիմա հեռախոսազանգ ունենք, կպատասխանենք եւ կանցնենք առաջ։ Համեցեք, դուք եթերում եք։ Այո։ Բարև ձեզ։ Ես հարց ունեմ, նոր որ խոսեցիք ինվեստորի մասին, երկու տեսակի ինվեստորներ կան։ Այո։ Ֆանի Մեյներ, մեկ էլ մյուս տեսակը։ Այդ տարբերությունը ի՞նչ է։ Համարյա տարբերություն չկա, ուղղակի ոնց որ երկու տարբեր կամպանիներ լինեն եւ նրանք միակ նույն բանը նա է, որ հովանավորված են պետության կողմից։ Ինչ։ Ասենք տունը առնելու ժամանակ որ մեկնա լավ որ ունենա։ Կապ չունի։ Կապ չունի։ Իրանք միայն ինվեստորներ են, որ դրամները իրենք են պարկ տալիս, բայց այդ ամեն դրամը ապահովագրված է government-ի կողմից։ Միայն դա է նշանակում։ Okay, շնորհակալ։ Խնդրեմ։ Համեցեք, դուք եթերում եք։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Լսում եմ ձեզ, համեցեք։ Լսում եմ ձեզ։ Այո, շատ լավ։
մի էսպիսի հարց։ Այո։ Այո։ Մի այսպիսի հարց, եթե մարդը երկու աշխատանք ունի, մեկը 10-15 տարվա է, իսկ մյուս վերջինը մի տարվա է։ Վերջինը մի տարվա է, հիմա ինքը եթե տուն է ուզում գնի, որը ձեզ արդեն պետք է ինքը դիմի իհարկե, այո, դեռ պրոբլեմ ֆինանսավորման համար պրոբլեմ կլինի, դաունն էլ մեծ է դնելու։ Չեմ կարծում։ Պրոբլեմ չեմ տեսնում։ Չի կարծում, պրոբլեմ չի լինի։ Չէ, բայց պետք է թղթերին մի տարվա է։ Պետք է ավելի մանրամասն մի քիչ խոսենք, իհարկե, եթե խնդրում եմ մնացեք գծի վրա, արդեն մոտենում ենք մեր ավարտին, ես պետք է ավարտեմ, բայց մնացեք գծի վրա, երկու րոպեից ձեզ հետ կխոսեմ։ Շատ լավ, շատ բարի։ Մերսի շատ։ Դե ինչ, հարգելի բարեկամներ, շնորհակալ եմ, որ մեզ միացաք, իհարկե ինչպես տեսաք, մենք նոր ժամի ենք սկսում, արդեն կիրակի օրերը ժամը 4-ին, եթե իհարկե հարցեր ունեք, սիրով հեռաձայնեք, թեկուզ հաղորդումից հետո սիրով կպատասխանեմ, այցելեք մեր website-ը h2hrealty.co, search like an agent, եւ եթե հարցեր ունեք, ամեն information այնտեղ է, մեր հաղորդումը եթե բաց եք թողել, անպայման կարող եք YouTube-ի վրա մեզ գտնել մեր website-ով։ Նորից շնորհակալություն, կտեսնվենք հաջորդ շաբաթ։ Բարի գիշեր։